Fortuna yatırım lehatvusyan ժամը դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը բարև ձեզ Եվ այսպես նախ մեկ արտակարգ դեպքի մասին մահվան ելքով ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում մանրամասները Վաչե Մատինյանից Բողբերգական ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում հունվարի 30-ին ժամը 12:30-ի սահմաններում M6 ավտոճանապարհի Ալավերդի Աղթալա հատվածի 14-րդ կիլոմետրում Opel Astra մակնիշի ավտոմեքենան դուրս գալով ճանապարհի երթևեկելի հատվածից ընկել է Թեպետ գետը։ Մինչ փրկարարների դեպքի վայր հասնելը վարորդին մեքենայից դուրս են բերել քաղաքացիները եւ տեղափոխել Ալավերդու բժշկական կենտրոն, որտեղ բժիշկները տուժածի վիճակը գնահատել են բավարար։ Փրկարարները վերամբարձ կրունկի միջոցով գետից դուրս են բերել ավտոմեքենան, որի մեջ հայտնաբերվել է 34-ամյա երիտասարդիտի։ Վաչե Մատինյան մոլորակ։ Լոռու մարզպետարանում շարունակվում են 2016 թվականի հաշվետվությունները, այս անգամ հաշվետվությամբ են հանդես եկել մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության ներկայացուցիչները։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Հաշվետու տարում վարչությունն ընդունել եւ ամփոփել է մարզի համայնքների բյուջեները եւ դրանց կատարման վերաբերյալ ամսական եւ երամսյակային հաղորդումները։ Տարեկան հաշվետվությունները նաեւ կազմել են մարզի համապատասխան տարածաշրջանների համայնքների բյուջեների կատարման, թիմերի եւ դրանց ենթակա բյուջետային հիմնարկների աշխատողներին վճարված աշխատավարձերի, ինչպես նաեւ նախորդ տարիներին աշխատավարձերի պարտքերի մարման վերաբերյալ ամենամյա հաշվետվություններ։ Ընդունվել են համայնքների կողմից ներկայացվող 2017 թվականի սուբվենցիաների հայտերը, ստուգվել, ամփոփվել ու ներկայացվել է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարություն։ Ընդհանուր առմամբ հայտ է ներկայացրել 4 քաղաքային համայնք, ընդամենը 14 ծրագիր 1.729.174.600 դրամ գումարով։ Լոռի Արցախ նախաձեռնության շրջանակներում կոորդինացվել են ապրիլյան ռազմական գործողությունների ժամանակ Լոռու մարզի բնակության մարզային ու համայնքային ենթակայության կազմակերպությունների կողմից իրականացված դրամահավաքի աշխատանքները։ Լոռու մարզպետական ֆինանսական սոցիալ-տնտեսական զարգացման վարչությունում նվիրատվություն է կատարել 253 կազմակերպություն և մարմատներ։ Ընդհանուր առմամբ 20.274.200 դրամ։ Մարզի համայնքների բյուջեներով էլ 2016 թվականի կտրվածքով նախատեսված մուտքերն ապահովել են 97.4%-ով։ Նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների աճ են գրանցվել Ստեփանավանի ու Գուգարքի տարածաշրջանի համայնքներում, նվազում Տաշիրի, Սպիտակի եւ Թումանյանի տարածաշրջանի համայնքներում։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ 2016 թվականին սեփական եկամուտները մինչեւ 60% կատարել էին 3 համայնքներ, 2015 թվականին կատարել են ընդամենը 1 համայնք, այսինքն 2016 թվականը 1 բառով կարելի է բնորոշել որպես ֆինանսապես որոշակի բարդություններ ունեցող 2016 թվականի նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների հավաքագրումը նվազել է մարզի 57 համայնքում։ Եթե դիտարկենք սեփական եկամուտների հավաքագրումը տարածաշրջանի, ապա տեսնենք, որ եկամուտների գերակշիռ մասը ապահովում է Գուգարքի տարածաշրջանը 46.5%, ապա Թումանյանի տարածաշրջանը 19.2%, Սպիտակի տարածաշրջանը 12.9%, Ստեփանավան 11.7% և Տաշիրի տարածաշրջանը 9.7%։ 2016 թվականի նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների հավաքագրումը նվազել է մարզի 57 համայնքներում։ 2016 թվականին թերակատարվել է նաև հողի հարկի պլանը 2015-ի համատությամբ հողի հարկի հավաքագրումը նվազել է 76 համայնքում։ Ցուցանիշները հատկապես վատ են Տաշիրի տարածաշրջանում 77.8%։ 100%-անոց արդյունք ունի ընդամենը 39 համայնք հողի եւ գույքի վարձակալության վճարների տեղական ու պետական турքերի հավաքագրման արդյունքները եւս թերի են։ Իսկ ահա գույքի հարկի գծով կատարողականը կազմել է 107.4%։ 37.5 միլիոն դրամով էլ գերազանցվել է նախորդ տարվա ցուցանիշը։ Պապոյանն ընդդարձավ նաև մարզի համայնքների բյուջեների ծախսերի կատարողականին, մասնավորապես նշելով, որ մեկ շնչին ընկնող ապարատի պահպանման ծախսի միջին մարզային ցուցանիշը կազմում է 6810 դրամ։ Ամենաբարձրը Հովնանաձոր համայնքում է 83127 դրամ, իսկ ամենացածր ցուցանիշը Վանաձորում 2355։ Պարբերաբարս տարածաշրջանի քննարկումներն անցկացվել համայնքների եկամուտների հավաքագրման մակարդակը բարձրացնելու ուղղությամբ միջոցառումներ իրականացնելու նպատակն դպատակ։ Մարզի համայնքի բյուջեը 2016 թվականի կտրվածքով նախատեսված մուտքերը ապահովել են 97.4%-ով կամ նախատեսված 7.144 միլիոն դրամի դիմաց, մուտքերը կազմել են 6.961.100.000 դրամ, որից վարչական բյուջեի եկամուտը պաշտոնական և պաշտոնական տրանսֆերտները հաստատի կազմել են 6.236 միլիոն դրամ, այդ թվում սեփական եկամուտները 1.166.667 միլիոն դրամ։
Իդեպ Վանաձորը մարզի համայնքների բյուջեների աշխատավարձի գծով պարտքերի 2016 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ կազմվել է ավելի քան 10 միլիոն դրամի չափով, որն ամբողջությամբ հենց Վանաձոր համայնքի պարտքն է։ Վարչության պետը ներկայացրեց նաև ծախսերի ցուցանիշն ըստ ոլորտների։ Կրթության բնագավառին ուղղված ծախսերը 30.4%-ը կազմել սոցիալական պաշտպանության բնագավառում մարզի համայնքներում ծախսը 2016 թվականին կազմել է ավելի քան 238 միլիոն դրամ, կամ վարչական ծախսերի 4%-ը։ Մարզը 107 համայնքից սոցիալական ծրագրերում հիմնականում սոցիալական օգնությունների տեսքով իրականացրել է 100 համայնքում։ Առողջապահության ոլորտում նախորդ տարվա նկատմամբ պետական պատվերի գումարներն ավելացել են 1.5%-ով։ Վճարովի ծառայությունների ստացվող մուտքերը 0.3%-ով, նվազել է պետական բյուջե վճարվող շահաբաժինների ծավալը 31.2%-ով։ Մեկիվանդի բուժման մեկ օրվա արժեքը 2005-ի համեմատությամբ ավելացել է, միջին աշխատավարձն էլ ավելացել է 2%-ով։ 2016 թվականին նախատեսված էր իրականացնել վարչական հսկողություն մարզի 33 համայնքում, որը իրականացվել է ամբողջությամբ, հսկողության արդյունքում էլ կազմվել են համապատասխան արձանագրություններ, արձանագրվել են մի շարք խախտումներ։ Արձանագրությունները քննարկվել են մարզպետարանում ու արձանագրված խախտումներ ի ուտելությունների վերացման վերաբերյալ է տրվել են համապատասխան հանձնարականներ, վստահեցրեց վարչության պետը։ Հաշվետվության ավարտին մարզպետը հանդես եկավ հանձնարականով, որը վերաբերում էր մարզի պոակների, հաշվապահների մասնագիտական որակավորմանն ու համատեղելիությանը։ Ուղղակի հիշողություններս թարմացնել, հստակ գիտեմ, որ կարուցիլ հաշվապահը ինչ որակավորում կարա ունենալ։ Այնպես որ սա մեզ համար կարևոր խնդիր է, և ձեր մոտ պետք է նշեմ, որ 2017-ին ես անդրադառնալ եմ տարեվերջին, իհարկե տարվա հենց երրորդ առաջի եռանցյակից սկսած մենք փորձել ենք ավելի խոր ուսումնասիրել, տարեվերջին արդեն կոնկրետ իմանալ եմ, քանի հաշվապահ ազատվել աշխատանքից, ովքեր չեն համապատասխանում իրենց պաշտոնին։ Մարզի ղեկավարը բավարար գնահատեց Լոռու մարզպետանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման հարցերով վարչության հաշվետվությունը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, այժմ մեր տաղավարում հյուրընկալել են Գուգարաց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանին, խոսելու ենք հայոց բանակի 25-ամյակի մասին, աստված օգնական սրբազան։ Աստված պահաբան։ Եվ իմ առաջին հարցը այսպիսին է, սրբազան, հունվարի 28-ին մենք բոլորս տոնախմբեցինք հայոց բանակի 25-րդ տարեդարձը, որը հիրավի շատ կարևոր նշանակություն ունի մեր ազգի համար, կարող ենք ասել, որ մեր հայոց բանակ արդեն կայացած կառույց է և ինչ է անհրաժեշտ այն ավելի մատչելի դարձնելու համար։ Շնորհակալություն, նախ թույլ տվեք մեր ժողովրդին շնորհավորել այս հոբելյանական տարեդարձի արդիվ, հիրավի հայոց բանակը մեր հպարտությունն է, մեր պարձանքն է, մեր արժանապատվությունն է հայոց բանակը։ Ուստի և հայոց բանակի կայացման գործում ողջ ժողովուրդը, թե Հայաստան և թե իր սփյուռս աշխարհի մասնակցություն ունեցան։ Եվ ամեն մարդ իր ներդրում ունի հայոց բանակի կայացման սուրբ գործին։ Հետևաբար պետք է ասել, որ այս տոնը մեր բոլորի տոնն է, մեր բոլորի հաջողության գրավականն է, մեր ինքնապաշտպանական բնազդի և բարձրագույն գիտակցության արդյունք է հայոց բանակի արգայությունը, նրա ծնունդը։ Եվ պետք է ասել, որ հայոց բանակը, թեև 25 տարեկան երիտասարդ է, սակայն իր ոտքերի վրա կանգնած ամուր պետական ինստիտուտ է, որը որ լուծում է մեծագույն խնդիրներ մեր ազգի, մեր հանրապետության պաշտպանական ոլորտում։ Եվ ափսոս, որ կարող ենք ասել 25 տարեկան է։ Ինչու, եթե հարցնեք, կասեմ, ինչու 50 տարեկան չէ մեր բանակը, և կամ ինչու 150 տարեկան չէ, և ինչու 1050 տարեկան չէ։ Այս հարցը թվում է իբրև հարց, բայց խորք ունի այն։ Ափսոս, որ մենք տարեր շարունակ կորցրել ենք մեր պետականությունը և չենք ունեցել այն հնարավորությունները, որով կարողանայինք մեծ տարիների փորձով կայացած ավելի հզոր բանակ ունենալ։ Բայց այնինչ, որ ունենք, մենք երախտապարտ ենք բոլոր այն հայորդիներին, ովքեր իգին ամեն զողողության ստեղծեցին հայոց բանակը։ Տեսեք, փորձենք փոքրիկ վերլուծական անցկացնել։ 100 տարի առաջ
moda urabes 1915 թվականներին երբ համադարած արյուն էր պատմական Հայաստանում հեղվում արյուն սուկ ցավ ողբ ավեր էր համատարած ֆիդայները հայ քաջորդիները կամավորական ազատագրական շարժում ստեղծեցին եւ նրանք ֆիդայները Անդրանիկ զորավարը լինի Սերոպ աղբյուրը լինի, Գևորգ Չավուշը, Սեբու Սպարաբեդը, Սեպաստացի Մուրադը լինի, բոլոր այն ոսկե շարքը, որ մենք ունենք ազատագրական շարժման մասնագից զորավարների, նրանք ցակ ու ծրիվ անհամաչափ կռիվներ էին մղում կանոնավոր թուրքական բանակի դեմ. Եվ արդյունքում մեծ պատմական Հայաստան Եվ ուժերը սակայն սակավ քիչ մի կերպ կարողանում էին հասնել, օգնել, փրկել, ազատել այն հատվածին, որ դեռ մնացել էր ցեղասպանությունից հետո։ Եվ դրանց էլ դեպի արևելյան Հայաստան, դեպի ռուսա Հայաստան էին ասում, ներգաղթեցնել եւ հասցնել ապահով միջև մեր հայրենի սահմանները ներգա։ Եվ կրիմներ էին գնում անհամաչափ վանում, ղարսում Արդահանում, Էրզրումում, Երզնգայում, Սեպաստիայում, տարբեր տեղեր եւ մեր զինվորները չկարողացան, մեր ֆիդայները չկարողացան ամբողջական խնդիր լուծել։ Ինչու? Որովհետեւ մենք չունենք pedagogություն։ Չունենք pedagogություն եւ մի տեղից կառավարվող զորահրամանատարություն չունենք։ Եվ սակայն փառք իրենց Լույս իջնի իրենց շիրիմներին։ Նրանք կատարեցին այնքանը, որքան կարող էին անել։ Եվ այսօր, որ կա այս Հայաստանը փոքրիկ, շնորհիվ այդ խենթերի, այդ քաջերի, ովքեր Սարդարաբադում, Բաշաբարաբում եւ Ղարաքիլիսայում ճակատամարտելով ազատագրեցին այս Հայաստանը դարձյալ թուրքերից եւ ունենք այսօրվա մեր հանրապետությունը։ Ուրեմն հանրապետության Պետականության, այսինքն բացակայության պատճառով մենք շատ բան կորցրեցինք։ Սա փաստ է, սա ագնարու փաստ է։ Եվ չունես դու պետականություն, ուրեմն եւ չունես ճանաչում միջազգային, ուրեմն եւ չես էլ կարող ունենալ համապատասխան կառույցներ ունենալ, այն որ ասում ինստիտուցիոնալ կառույցներ, պետական, այսինքն պետության ողնաշարը հանդիսացող ղեկավարման մարմիններ չես կարող ունենալ։ նախագահություն, կառավարություն, ազգային ժողով չես ունենալ, մարզային, քաղաքային, գյուղական համայնքներ չես կարող ձևավորել, որովհետև այդ օրերին 100 տարի առաջ մեր գյուղերն ու քաղաքները կառավարում են գիտեգովքեր, թուրքա Հայաստանում, այսինքն պատմական Հայաստանում քրդերը, թուրքերը, չերկեզներն էին կառավարում, մեր քաղաքները, պատմական քաղաքներում, գյուղաբեդերն ու քաղաքաբեդը նրանք էին, Իսկ Ռուսա Հայաստանում ցարական Ռուսաստանի կողմից նշանակված մարդիկ էին։ Ուրեմն մենք եթե չունենք, քանի որ չունենք pedagogություն, բնականաբար բանակել չենք կարող ունենալ։ Ուրեմն այսօր այն ինչ որ ունենք, շնորհիվ pedagogությանը։ Եվ այդ pedagogության շնորհիվ է որ մենք այսօր այդ կառույցներ ունենք ազգապահպան, pedagogանաշինության, այդ թվում նաև բանակը, նրանցից մեկն է։ այդ կառույցներից մեկն է եւ այստեղից պետք է կրկին անգամ շնորհավորեմ մեր ազգաբնակչությանը հայոց բանակի ծննդյան 25-րդ տարեդարձի արդիվ եւ մաղթել բոլորին անխդիր որ աստված օրհնի մեր բանակը մեր երկիրը հայոց եւ որ բոլոր նրա այն ընտանիքներում ովքեր որտեղ կորուստներ կան նահատակներ կան խոնարհվում եմ նրանց առջեւ նրանց ընտանիքների ծնողների առջև, քույրերի ու եղբայրների առջև, որ չլինի այլևս նման կորուստներ, սակայն ցավոք սրդի pedagogությունը այսպես է զոհերը պահանջում։ Եթե հակնում ես համազգեստ եւ զենք ես վերցնում, ուրեմն նաեւ պետք է հաշվի առնես նաեւ նահատակություն հանուն հայրենիքի։ Փառք ու բադի նահատակ մեր զինվորներին քաջերին։ Եվ ասել թե կայացած է ամբողջությամբ
Անշուշտ կայացումը շարունակական երևույթ է, ինչպես ասացի։ Եվ քանի որ շարունակական երևույթ է, պահանջները օրավոր մեծանում են բանակի առջև, երկրի պաշտպանության հարցում հատկապես։ Եվ փաստողումներ կան, մենք բոլորս գիտենք, վերջերս դարձյալ կրկին անդրադարձներ եղան այդ ուղղությամբ, բանակաշինության մեջ նորանոր փոփոխություններ են տեղի ունենում, սրբագրվում են սխալները, չէ՞, համապատասխան վերաբերմունք են ցուցաբերում փաստողումների նկատմամբ և կորուստները վերականգնելու հարցում, և խոնարհվում են դարձյալ ապրիլյան քարոռիա պատերազմին և դրանից առաջ բոլոր նահատակների առջև, բայց ափսոսում եմ, մշտապես ափսոսում եմ, Երանի այս մեր նահատակները չլինեին, Երանի այս զոհերը չլինեին, Երանի յուրաքանչյուր ընտանիքում միայն հերոսներ լինեին, սակայն այս է պահանջում երկիրը անկախությունը, պետություն ունենալը, եթե ուզում ես զորավոր պետություն ունենալ, հայրենիք ունենալ, ուրեմն զորավոր բանակ պետք է ունենաս, ուրեմն մենք բոլորս պետք է առանձնակի ուշադրություն դարձնենք հայոց բանակի նկատմամբ։ Գիտեք, Ավետարանում մի գեղեցիկ խոսք է, ասում է, որտեղ ձեր գանձն է, այնտեղ էլ ձեր սիրտը կլինի։ Հիրավի, մեր բոլորի յուրաքանչյուրի գանձը հայոց բանակն է, և մեր բոլորի սիրտն էլ այնտեղ է, և ուզում ենք, որ մեր զինվորները ամփորձանք խաղաղ ծառայեն ու վերադառնան իրենց ընտանիքներին։ Շատ բարի, սրբազան, քանի որ խոսեցիք պետականությունից, հետաքրքիր է իմանալ ձեր կարծիքը, այսօր արդյոք մեր հասարակությունը բարի խորքային իմաստով է ընկալում հայոց պետականությունը, ինչ եք կարծում։ Շատ լուրջ հարց տվեցիք ինձ, այս հարցը կարող է լինել փորձության հարց ինձ համար, ինչու համար պետականության շուրջ հասկացությունները տարբեր են, հասկացողությունները տարբեր են մեզանում, զարմանալու էր են, ոչ բոլորս ենք միանման հասկանում պետականությունը։ Միշտ էր, պետականություն ինքը մշակույթ է, պետականության մշակույթ է կոչում։ Եվ պետականության մշակույթը 25 տարվամից չես կարող ձևավորել։ Պետականության մշակույթը շարունակական մշակույթ է, որը գալիս է տարերի խորքից, ազգերի պատմության, ժողովրդների պատմության անբաժանելի մասն է, երբ ազգերը իրենց պետականությունը պահում են համապատասխան մշակույթով, պետականաշինության կամ պետականա։ Եվ արդյունքում մենք այսօր եթե ուզենանք պետականության մշակույթի մասին խոսել, շատ բան չենք կարող խոսել։ Ինչու՞, առաջին հանրապետությունը տևեց 2 տարի, որ մենք էինք մեզ կառավարում, երկրորդ հանրապետությունը խորհրդային Հայաստանն է, որ մենք մեզ չէինք կառավարում, մեզ կառավարում էին, ուստի մշակույթ չէր կարող ձևավորվել համապատասխան այնքանով, որքանով վայել է անկախ հանրապետություններին, այդպիսի մշակույթ մենք չէինք կարող ունենալ բնականաբար։ Ուրեմն այժմ ունենք 25 տարվա անկախ պետականություն, և այդ 25 տարվա անկախ պետականության մշակույթն է, որ մենք այսօր փորձում ենք կառուցել և զորացնել, իսկ դրանից առաջ մենք 600 տարի պետականություն չենք ունեցել, ուստի և եթե չես ունեցել պետականություն, ինչպես կարող ես ունենալ պետականության մշակույթ։ Եվ արդյունքում մենք ունենք լրջագույն թերացումներ պետականաշինության գործում, լրջագույն թերացումներ ունենք, փաստողումներ ունենք, պատճառը միանշանակ չէ, որ ընկալում ենք յուրաքանչյուրս պետականությունը իբրև արժեք։ Դրանցից վառ օրինակը ցես, 1-2 օրինակ ցես տամ, եւ տարի շարունակ կոնե վերջին 600 տարին մեր նախնիները պայքարել են պետականություն ունենալու համար, եւ այսօր մեզ այս սերնդագիստերին բախտ է վիճակվել վայելելու, ունենալու այս պետականությունը, սակայն մենք արդագաղթում ենք, այսպիսի պայմաններում մեր անկախ հանրապետությունից արդագաղթում ենք, և թիվն էլ հսկայական թիվ է, թվականակ է, սա ինքնին խոսում է, պետականության ընկալումը թերի է, պետականությունը այն բերդաքաղաքն է, որտեղ մարդ իրեն ապահով և վստահ պետք է զգա, սակայն և այլտեղ չպետք է փնտրի այլևս իր բախտը, առավելևս հայը, երբ Օսմանյան կառավարության իշխանության տակ էր Հայաստանի մի մասը պարսկա Հայաստանի
Պարսիկների իշխանության տակ էր։ Ռուսը Հայաստանի ռուսների, ցարական Ռուսաստանի իշխանության ներքո էր Հայաստանը։ Եվ մենք չունենք pedagogություն։ Եվ այդ կերպ դեռ պայքարում ենք ունենալ pedagogության։ Այսօր փակ տիրոջը ունենք pedagogություն եւ արժեքը չենք իմանում։ Օրինակներից մեկը այն է, որ մարդը ազատ Հայաստանի քաղաքացին այսօր արդագաղթում է։ Որտեղ սոցիալական խնդիրներ ունի, որտեղ պաշտպանվածության խնդիր ունի, հազար ու մի տեսակի խնդիրներ ունի։ Իրավազրկվածության հարց կա, չէ՞, անարդարության հարցեր կա, եւ այլն, եւ այլն։ Իսկ դրա կողքին ավելի անհասկանալի եւ անըմբռնելի է դառնում, երբ որ երեկվա պետական բարձր մագարտակի ծառայող կամ բարձրաշճան պետական գործիչը աշխատանքից դուրս գալուց հետո հանկարծ կուսակցություն է ձևավորում, ընդդիմադիր է դառնում, սա ինչ է նշանակում։ Պետականության ճիշտ ընկալման արդյունքի արդյոք սա այս երևույթը, որ այս օրերին հատկապես մենք տեսնում ենք։ Հարց եմ տալիս, ասեք, սա բնականոն երևույթ է արդյոք, որ ունենք անկախ հանրապետություն, ունենք բարձրագույն մարմիններ կառավարման, եւ այդ երեկվա ընկերները, եղբայրները, ովքեր ձեռքերքի տված փորձում են pedagogashinutsam զբաղվել, հանկարծ երբ մեկը դուրս է մնում պաշտոնից, դառնում է ընդդիմադիր, դառնում է ինչ-որ մի նոր կուսակցություն ձևավորում եւ դրա ղեկավարն է դառնում, եւ պայքարում են իրար դեմ։ Առողջ մտածելակերպ չի։ Ես սա ինքնին արդեն խոսում այն մասին, որ pedagogությունը իբրև արժեք, մենք ազգովին բացառությունները հարգելով հանդերձ ճիշտ չենք ընկալել։ Շատ բարի, եւ չենք կարող չանրադառնալ նաեւ հանրապետական մաղթանք այս սիրողությանը։ Նախ հետաքրքիր է իմանալ հայոց եկեղեցին երբվանից ունի այս արարողակարգը եւ ինչու հանկարծ դարձավ շահարկումների առարկա։ Ուրեմն հանրապետական մաղթանք հասկացողությունը կար, ուրեմն առաջին հանրապետության ժամանակ։ Փոքրիկ փակագիծը բացելով ասեմ նաև, մինչ հանրապետական մաղթանքը մենք ունեցել ենք ավելի վաղ շրջանում թագավորական մաղթանք, երբ թագավորությունը իշխաններից էր բաղկացած եւ կային իշխանական մաղթանքներ։ Ինքնին այս մաղթանքները աղոտք են տվյալ պետության, թագավորության հզորացմանը միտված։ Եվ ասել թե նոր երևույթ է, բնավ նոր երևույթ չէ։ Ընդամենը մաղթանքը կար, եւ հանրապետական կուսակցությունը չկար։ Եվ ժողովրդի մեջ անշուշտ թյուրում բռնում կա, սխալում բռնում կա, մեկնաբանություններ կան, որը մեր բաստողումն է միգուցե, նաեւ հոգեոր դասի, որ ճիշտ չեն կարողացել բացադրել, որ հանրապետական մաղթանքը բոլորովին էլ հանրապետական կուսակցությանը որևէ կապ չունի։ Դա ինքը այն մեծ թանկագին արժեք հանրապետության առողջությանը, նրա կայացմանը, դա ժողովրդի պահպանությանը, հայոց աշխարհի ամրությանը միտված մաղթանք է, աղոթք է։ Եվ որ ինչպես ասի 1918 թվականին էլ է եղել, իսկ դրանից առաջ էլ եղել է այն թագավորական մաղթանք, իշխանական մաղթանք։ Եվ սովետական շրջանում նույնպես կար հանրապետական մաղթանք, եւ վերջերս ապրիլյան քարորյային եւ անկախության բոլոր տոներին մենք հանրապետական մաղթանք կատարել ենք։ Ուղղակի ժողովուրդը անհաղորդ է մնացել։ Եվ ասի քարորյային, հիշում եք, ապրիլի 5-ին էր ողջ Վանաձորի ազգաբնակչությունը համախմբվել էր Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում, եւ պատերազմը մենք չգիտենք դադարել էր թե պիտի դադարեր, թե դեռ պիտի շարունակվեր։ Ի խորոտ սրդի, սրդագին աղոթք վեր առաքեցին արբարձրալը, որ պատերազմը դադարի։ 4-րդ օրն էր արդեն պատերազմը, եւ մենք այդ աղոթքով համախմբված բոլորս միասին ներկա գտնվեցինք Աստծո տաճարի առջև եւ աղոթեցինք պատերազմի դադարեցման եւ խաղաղության համար, որովհետեւ չէինք ուզում, որ ապրիլյան պատերազմը շարունակվեր, եւ չէինք ուզում, որ անմեղ արյուն թափվեր, հեղվեր, որովհետեւ
Այդեր մեր բոլորի աղոթքը եւ խնդրանքը։ Մաղթանք այդ օրն էլ կատարեցին։ Եվ նաեւ կա հայրապետական մաղթանք։ Նույնը թե հանրապետական մաղթանքը եւ թե հայրապետական մաղթանքը երկուսի հիմքում էլ հայ ժողովուրդն է։ Մաղթանք առ ժողովուրդ, առ pedagogություն, առ եկեղեցի, առ ամբողջականություն։ Շատ բարի, եւ եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ձեր օրհնությունը, ձեր մաղթանքը մեր 25-ամյա հայոց բանակին, մեր հասարակությանը, լսում ենք։ Հիրավի, սիրելի իմ հայրենակիցներ, այս տոնական օրերը պետք չէ որ խամրեն սխալ ըմբռնումների կամ սխալ մեկնաբանությունների արդյունքում։ Ասեցի իմ խոսքերի մեջ, որ ունենք բաստողումներ, թերացումներ, ազգովին ունենք։ Եվ պետք է շտկենք, շուտապույտ շտկենք։ Ուստի եւ այս է մեր խնդրանքը, որ մենք ազգովի ձեր ձեռքի տված, ուսուսի տված, կանգնենք pedagogan կառույցների շուրջ։ Տեսեք, այլ է pedagogan կառույցների շուրջ կանգնելը, այլ է իշխանավորների կողքին կանգնելը։ Այստեղ էլ շփոթում կա։ Եվ ես կրկին անգամ իմ հայրենակիցներին հորդորում եմ, կանգնել pedagogan կողքին չի նշանակում կանգնել թերացող իշխանավորի կողքին։ Եվ միասնության հորդոր երբ անում եմ, միաբանության հորդոր երբ անում եմ, քաչ գիտեմ, որ միաբանությամբ թույլերը, տրոհված ժողովուրդները, հատվածական ժողովուրդները թույլերը միանում են, հզորանում են։ Իսկ անմիաբանության դեպքում միավորված ուժեղ ժողովուրդները թուլանում են։ Ուրեմն մենք միաբանությամբ պետք է կարողանանք հաղթահարել բոլոր այն դժվարությունները, որոնց առջև մենք կանգնած ենք։ Հորդորում եմ, որ միաբանությունը որպես մեծագույն արժեք չթողնենք մեր ձեռքից։ Սա լավագույն հնարավորություն է մեր pedagogan հզորացման համար։ Երաշխիք յուրաքանչյուրիս կողմից դրված Սուրբ Սեղանին, երաշխիք, որ ես քեզ, իմ եղբայր, սիրում եմ, հարգում եմ, միացիր, միասնաբար կերդենք մեր pedagogan-ը։ Սակայն ես չեմ հորդորում այստեղ նեղ հատվածական, կուսակցական, քաղաքական ուղղություններն ու շահերը, այլ pedagogan շուրջ համախմբվել, ազգային գաղափարախոսություն դարձնել դրոշակ մեր միավորման։ Ուրեմն սրանից վեհ արժեք ես այլ կերպ չեմ պատկերացնում։ Մեր դրոշի, մեր զինանշանի, հայոց հիմնի շուրջ համախմբվենք։ Ահա այս է իմ ընկալումը pedagogan շուրջ համախմբման։ Եվ սա եմ 20 տարի շարունակ քարոզել ու չեմ զլանում հետ այսու եւս քարոզել այս նույնը, ասելով, իմ սիրելի հայրենակիցներ, միաբանվենք, որովհետև միասնության մեջ է մեր ուժը։ Շնորհակալ։ Շնորհակալություն նաև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, իմ սրուցակիցը Գուգարաց թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեբու արքեպիսկոպոս Ջուլջանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել տեսանյութ Վանաձորի 24-րդ դպրոցից, այն ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Հայոց բանակը դարձավ 25 տարեկան, բանակ, որը դիմագրավելով թշնամուն ազատագրեց հայրենիքի մի մասնիկը, բանակ, ում հերոսների օրինակով կրթվում և դաստիարակվում է այսօր Վասերունդը, զինվորներ, ովքեր իրենց արյան գնով պահպանում են հայրենիքի սահմանների անառեկությունն ու խաղաղությունը։ Բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում Վանաձորի 24-րդ դպրոցում անցկացվել են հուշ երեկոներ, շահագործությունների մրցույթներ եւ այլն։ Այսօր էլ կայացավ ամփոփիչ միջոցառում, որին ներկա էին Տորմարսպետ Արթուն Ավանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկ Օնասանյանը, պաշտոնատար Այլանդզինգ, ԵԿՄ ներկայացուցիչներ եւ հյուրեր։ Միջոցառման մասնակցեցին առաջինիս 12-րդ դասարանի աշակերտներն ու դպրոցի շրջանավարտները։ Տարական դասարանների աշակերտները հանդես եկան ցուցադրությամբ, վերջիններս հյուրերին ներկայացրեցին Զինվորի առօրյայի դրվագ Գրիս վերևը երագույն է, գրիս կտամ,
կտամ եւ կյանք բարձր կպահեմ ես քո անունը քո պատիվը հաջան չտեղվես շատ չմնացես Համադպրոցական բոլոր միջոցառումներին դպրոցը միտում ունի ընդգրկել առաջինից մինչև 12-րդ դասարան։ Ասեմ ավելին, մեր բոլոր միջոցառումներին մասնակցում են մեր շրջանավարտները։ Այնքանով ինչքանով նրանք քաղաքում են եւ հնարավորություն ունեն ֆիզիկապես ներկա գտնվելու, անկամ եթե մայրաքաղաքում են, մենք փորձում ենք կապը պահել առաջինը առաջին դասարանից մինչև վերջ 12-րդ դասարան եւ մեր որևէ միջոցառում դպրոցում չի եղել վերջին 10 տարում, որ մեր շրջանավարտները չմասնակցեն։ Միջոցառումը շարունակվեց արդեն դպրոցի դալիճում, որտեղ բարձր դասարանների աշակերտները ներկայացրեցին 25-ամյա բանակի անցածուղին, քաջալերեցին հայ զինվորին ու հպարտացան նրա սխրանքներով։ Ես հիշում եմ խոսքերը քո, սիրել հողը մեր հայրենին։ Ես հիշում եմ արցունքները քո, երբ պատմում էիր ջարդերի մասին։ Սա ռազմահայրենասիրական մի փոքրիկ դաս էր բոլորիս համար եւ իրականում երեխաները շատ լավ ներկայացրեցին։ Ես հպարտանում եմ եւ ուրախանում, որ մեր դպրոցահասակ երեխաները ռազմահայրենասիրական դաստիարակությանը, ռազմահայրենասիրությանը այս ոգով են մոտենում եւ իրենք էլ հպարտանում են, որ հայ են եւ ցանկացած նմանատիպ միջոցառում հայրենասիրության գաղափարը ավելի է վեհ դարձնում մեր երեխաների համար։ Պատահական չէ, որ դպրոցը կրում է հայդուկապետ Գևոր Չաուշի անունը։ Հենց դպրոցից են կրթվում եւ դաստիարակվում վաղվա զինվորները, ուստի ռազմահայրենասիրական դաստիարակությունը դպրոցում առաջնային է։ Աշակերտները ոչ միայն ուսումնասիրում են հայոց պատմությունը, այլ նաեւ տարբեր պարապմունքների եւ ուսումնական վարժությունների միջոցով սովորում ինչպես վարվել զենքի հետ եւ ինչպես վնասազերծել թշնամուն։ Շատ կարևոր է ռազմահայրենասիրական դաստիարակությունը մեր երիտասարդության ու պատանիների շրջանում, որովհետև սա արդեն անկախության սերունդն է, իսկ անկախության սերունդը այլևս սխալվելու իրավունք չունի։ Միջոցառման ներկա ԵԿՄ անդամներն ու զինվորականները վստահ են, որ նման միջոցառումներն ամրապնդում են սերը դեպի հայրենիք, օգնում վաղվա զինվորներին գիտակցել իրենց առջև դրված խնդրի կարևորությունն ու նշանակությունը։ Զինվորը հոգեբանությունով եթե թույլ եղավ, չունեցավ, այն ժամանակ այդ զինվոր չի, զինվորը նա է, որը հոգեբանորեն, ոնց մեր արձիվները ապրիլյան պատերազմին ցույց տվեցին, որ հոգեբանությունով քանագով քիչ, բայց գորագով բարձր հայերը իրենց պարտականությունը կատարեցին։ Հասմիկ Հովսեփյանը մեջբերելով Նժդեհի եւ Վազգեն Սարգսյանի խոսքերը հպարտորեն նշեց, որ դպրոցի շրջանավարտները ազնվիրաբար ծառայում են հայրենիքին, իսկ նրանք, ովքեր նոր են զորակոչվելու, քաջգիտակցում են իրենց առաքելությունը եւ պատրաստական սպասում են իրենց ժամանակին։ Պաչամատինյան, Արեն Ավակյան, Փոլորակ։ Վարաձորի քաղաքապետարանի տեսանյութում էլ տեղեկություններ են ճանապարհների վիճակի վերաբերյալ։ Thank you.
Դուք ցանոթացաք նաև եղանակի կանխատեսումների Ներ Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 31-ի օրվա երկրորդ կեսից Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում և լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, հունվարի 31-ից փետրվարի 1-ն առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունվարի 31-ից փետրվարի 1-ն աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Տավուշում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ, այստեղ ժամանակակար ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 3 աստիճան ցուրտ։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ, սպասվում է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ առավոտյան կդիտվի առանց տեղումների եղանակ, երեկոյան կողմ կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 13 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 3 աստիճան ցուրտ։ Վանաձորում սպասվում են տեղումներ, տեղ-տեղ կդիտվի անպամածություն։ Երևանում հունվարի 31-ին օրվա երկրորդ կեսին սպասվում է ձյուն, գիշերն այստեղ կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Բերդ ճամբարակ Արագածոտնի մարզի Արագածի տարածաշրջանի Շենկանի Միրակ յուղերի բոլոր միջամայնքային ճանապարհները, դժվարանցանելի են Վարդենյանց լեռնանցքը, M11 ավտոճանապարհի Սոտքար վաճառ և Լոռու մարզի բոլոր ավտոճանապարհները։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալաս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար աշխատաների կիրառման դեպքում, բացի կցորդիչով ավտոմեքենաներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժողովրդացեք հաճախ ցտեսություն։